Ֆրանսիայի ոստիկանությունը հետաքննություն է սկսել երեք Փարիզում Կոմիտասի արձանը բղձելու փաստի կապակցությամբ։ Թեման շարունակենք Արտյոմ Մերկանյանի հետ։ Արտյոմ, նախ Ֆրանսիայի իշխանությունները ինչպես են արձագանքել։ Գիտեմ, որ իրավապահ մարմինները շատ adekvat են գործել, սկսել են հետաքննությունը։ Փարիզի Կանադայի հրապարակը, ուր տեղադրված է Կոմիտասի արձանը, նաև այդ հրապարակում քիչ չեն տեսախցիկները, ինչը հույս է տալիս կարծելու, որ հանցագործները կհայտնաբերվեն եւ կպատժվեն։ Դե իսկ իշխանությունները նույնպես դրսեւորել են շատ օպերատիվ իրենց դիրքորոշումը, վերաբերմունքը։ Այսօր առավոտյան Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ջոնատան Լակոտը եւ Ֆրանսիայում Հայաստանի դեսպան Հասմիկ Թոլմաջյանը միասին այցելեցին Կոմիտասի հուշարձան, ցաղկեպսակ դրեցին, դրանով արտահայտելով վերաբերմունքը տեղի ունեցածի հանդեպ։ Այսինքն դա Ֆրանսիայի արտգործնախարարության վերաբերմունքն էր։ Հայաստանի դեսպանությունը մինչ այդ հատուկ հայտարարություններ տարածել դատապարտելով տեղի ունեցածը եւ անուղղակիորեն ակնկալելով Ֆրանսիայի իշխանությունների վերաբերմունքի դրսևորումը, այսպիսով կարող ենք արձանագրել, որ վերաբերմունքը եղավ եւ այն միանգամայն պետք է բավարարի մեզ։ Դա իհարկե ազդակ էր իշխանության կողմից։ Արդյոմ, իսկ ովքեր կարող են լինել այս արարքի հեղինակները։ Հիշեցնեմ, որ դա ոչ միայն Կոմիտաս վարդապետի կոմպոզիտորի հուշարձանն է, այլ նաև հայոց ցեղասպանության զոհերի հուշարձան, եւ այդ վանդալները հուշարձանի վրա ֆրանսերեն գրառում էին արել ներկով սուտե բովանդակությամբ, ինչը հնարավորություն է տալիս պնդելու, որ նրանք գիտակցաբար բղձում էին ոչ թե կոմպոզիտոր Կոմիտասի հուշարձանը, այլ հենց հայոց ցեղասպանության զոհերի հուշարձանը։ Իսկ դա էլ իր հերթին իհարկե հիմք է տալիս վստահ լինելու, որ այդ արածը թուրքերի գործ է, եւ նաեւ կարծում եմ ամենևին էլ զուգադիպություն չէ, որ տեղի ունեցավ այդ ամենը անմիջապես այն բանից հետո, երբ Դեսին քաղաքում հայերի վրա թուրքերի կողմից գործած հարցակման պատասխանատուներին քրեական մեղադրանք ներկայացվեց։ Հիշեցնեմ, հուլիսի 24-ին մոտ 600 հայազգի դեսիմցիներ բողոքի ցույցի էին դուրս եկել, բողոքելով Տավուշում ադրբեջանցիների ագրեսիայի դեմ, եւ մոտ 100 զինված թուրքեր փորձել էին հարձակվել հայերի վրա, սպառնալ նրանց եւ խանգարել նրանց խաղաղ ցույցի անցկացմանը։ Տեսանյութում նկատվում է, թե ինչպես են նրանք, թե որ նրանք զինված են մետաղյա ձողերով եւ անգամ հրազեն են ունեցել, քանի որ ցույցից հետո հրազենային, այսինքն հրազենով կրակել են հայերին պատկանող խանութներից մեկի։ Եվ ահա պարզվել է, որ այդ հանցանքը կատարած 4 թուրքեր ձերբակալված են, եւ այդ վանդալիզմի դեպքից ընդամենը օրեր առաջ նրանց մեղադրանք ներկայացվեց։ Ընդ որում կան տեղեկություններ, որ այդ ամենի ետևում կանգնած է թուրքական գորշ գայլեր խմբավորումը, համենայն դեպս տեսանյութում երևում է, թե ինչպես են այդ թուրք երիտասարդները ցույց տալիս գորշ գայլերի ահա այս նշանը։ Այսինքն ես գրեթե վստահ եմ, որ այս երկու դեպքերը իմաստ ունի իրար հետ կապել, համենայն դեպս ոստիկանները վստահ եմ այդ երկու դեպքերի ուղղությամբ հետաքննություն փորձելու են անցկացնել։ Արդյոմ, ընդհանրապես վերջին շրջանում կարծես թե հավելացել են հայկական հուշարձանների բխսման դեպքերը, եւ ըստ էության կապ պետք է երևիտե նկատել այդ ամենը։ Այո, մասնավորապես Ֆրանսիայում են հաջախակի դարձել, մարտի 19-ին 10 նման դեպք տեղի ունեցավ Լիոնում, որ բխսվել էր հայերի ցեղասպանության հուշարձանը, մինչ այդ դեկտեմբերին Բանդոլ քաղաքում նույնը եղավ, ընդ որում վանդալները փորձում էին գիտակցաբար սխալ ուղով ուղղորդել ոստիկաններին, այդ հուշարձանի վրա թողնելով անարխիստների սիմվոլիկան, բայց այնուամենայնիվ պարզվեց, որ այդ ամենը մահմեդականներ են արել, այդպիսի տեղեկություն կա։ Մինչ այդ էլ Վիեն քաղաքում էր նման դեպք տեղի ունեցել, եւ ես վերջերս չեմ տեսել ոչ մի տեղեկություն այն մասին, որ այդ վանդալները հայտնաբերվել են, պատժվել են, դատի առջև են հայտնվել։ Այդ իմաստով կարծում եմ ֆրանսիացի իրավաբանները ավելի հետևողական լինելու խնդիրը պետք է որ ունենան։ Ամեն դեպքում հույս ունենք, որ այս դեպքը այդ իմաստով կտարբերվի իմ հիշատակած դեպքերից, եւ մեղավորները կպատժվեն։ Շնորհակալություն, Արտյոմ։